Սպիտակում 1988 թվականին տեղի ունեցած երկրաշարժը հազարավոր ընտանիքների զրկեց տնից, ապահով կտուրից ու լավ ապրելու հնարավորությունից։ Տնակները 88-ի աղետի վառ վկաներն են։ Քնարիկը իր երկու անչափահաս երեխաների ու ամուսնու ծնողների հետ ապրում է այս անշուք տնակում։ Ստեղ ես, դե ինչեղով չգիտեմ էլ ապտում, զանգեցին, ասինք եկեք իմ անդամուց, ձեր տղան ամհացել, ասինք պատճար, ասինք սիրտանոթային անբավարարություն է իրամուտ։ Ծնող ազուրկ է մեծացել, ես եմ այդ չեմ ունեցել, որ նա շատ Երեխ են սովորող, երեխայա ուզմա ամեն ինչի հասնի, ուզում էր նույնիսկ բժիշկ սովորեր ինքն իր ուժերով, որ էլ ոչ մի երեխ առանց ծնող չմեծանա, իրա ցանկությունն էր դա։ Ես ուզում եմ դառնալ բժշկուհի, որպեսզի ոչ մեկի իր հիվանդություն չմահանա, ինչպես իմ հայրը մահացավ։ Ճիշտ է, երեխեք այդքան չեն տրտընջում, հասկանում են ամեն ինչ, բայց դե մենք ենք մեծը, մենք ենք հասկանում, որ երեխեքը մի կերպ են այնքան, որ յուլա են իթմ։ Իմ երեխեք են տենում են դպրոցին լավ հագած, լավ ամեն ինչով, կան մարդիկ, որ օգնում են, չեմ ասի չեն, բայց դե չգիտեմ ես իմ այս ամեր պայմանները։ Արդեն 31 տարի նրանք չունեն բնակարան։ Քնարիկի ամուսինը մահացել է ու երեխաների խնամքը մնացել է 30-ամյա կնոջ վրա։ Ասը տեսնում են ուրիշ երեխեքի, լավ ամեն ինչու տմեն, բան իրանք ինձ նայում են, բայց ես չեմ կարա դրանք ամեն ինչն էլ առնեմ։ Կուզենայի աշխատեի, ուղղակի ես էլ առողջական խնդիրներ ունեմ, ճնշումը սան ունեմ, տատան վմա չեմ կարում շատ ժամանակ քայլեմ։ Մենք մեր զսպում ենք, որ անթաչ չարտասվենք, անթաչ չբողոքենք, որ ամեն ինչ լավ է եղնելու, հույս ենք տալ իրանց, ըստ հետ ունեն չգիտենք։ Եվ որ երեխեք են ամեն ինչ էլ ուզում են, երեխեն մնում է երեխա, ամեն ինչ էլ ուզում ապդի, կարենաս հասցնել, որն էլ չես հասցնում, խեղծվելով, համոզելով, ասում ես հա, հեքուս կլի, էլ որ կլի, մյուս օրը կլի, ուրիշ երեխան չի, երեխան խաբելով էլի պահամ է։ Այս ինձ արա, երեկա։ Մի ամաց չէ ռիտոնա։ Երկաց ինձ արա։ Ինձ հետ, անհոր, եղոտվով, եղոտվին, սրպով, բացետը, Ֆլայ կազմակերպությունը ծանոթացավ ընտանիքին ու պարզեց, որ ընտանիքի միակ եկամուտը 30,000 դրամ նպասն է, ինչը չի բավարարում սնունդ, հիգիենայի պարագաներ հագուստ ձեռք բերելու համար։ Շուշացավ Լայի հաջորդ այցը, մեծ քանակությամբ արկղերում սնունդ է, որը մի քանի ամիս կբավարարի ընտանիքին գոյատևել, հագուստը հիգիենայի պարագաներն էլ մեծ օգնություն են մայանների համար։ Լայ կազմակերպությունը այսօր ինձ տվեց, նվիրեց կոշիկներ, տաք հագուստ, շորեր, արջուկ, իմ շորերը, տաք շորերը արդեն փոքրացել էին, հնացել էին, դուք որ բերեցիք, արդեն նորեր ունեմ, կարող եմ հագնել։ Այսօր ես ուրախ եմ իմ նոր շորեր։ Շատ ուրախ ենք Լայ կազմակերպությունից, ընդամենը մի երկու օր չտևեց ձեր այցը, որը մենք չենք սպասում այսքան շուտ, շատ ուրախացանք, հատկապես երեխաների համար։
ու ես շատ եմ ուրախանում երեխեքիս տեսնելով, որ իրանք ուրախանում են, ես իմ երեխեքով եմ շնչում։ Thank you, Fly!